Արամ Սարգսյանի անվան Գյումրու քաղաքապետարանի համալիր մարզադպրոցի բասկետբոլի թիմը Հայաստանի ընտածիկ առաջնությունը սկսեց բավականին ուժեղ կազմով։ Փորձառու մարզուհիների շնորհիվ մեր թիմը նախ 103-35 հաշվով պարտության մատնեց Երևանի Նաիրիին, ապա 91-51 հաշվով առավելության հասավ Ստեփանակերտի Արցախի նկատմամբ։ Այնուհետ կատարվեց անսպասելին։ Տարբեր պատճառներով հենց առաջնության ամենաեռուն փուլում թիմից հեռացան 5 առաջատար բասկետբոլիստուհիները։ Ավագ մարզիչ, հանրապետության վաստակավոր մարզիչ Գագիկ Վարդանյանը որոշեց գնալ մի այնպիսի քայլի, որից շատ մարզիչներ կզգուշանային։ Նա Գյումրի թիմը համալրեց աղջիկների երկրորդ խմբով, որոնք իսկական ճակատամարտ տվեցին անհամեմատ փորձառու մրցակցուհիներին։ Փաստորեն Գյումրին սկսեց մի թիմով, առաջնությունն ավարտեց բոլորովին այլ կազմով։ Հիմա արդեն հպարտությամբ է հիշում այդ մասին ավագ մարզիչը։ Երկրորդ խմբով մասնակցեցինք հանրապետության առաջնության երկրորդ փնջին, քանի որ առաջի փունջը եղել էր մեր մոտ Լեննական Գյումրիում, կարողացանք հաղթահարել երկու թիմի, իսկ եզրափակիչ խաղերը երկրորդ շրջանը եղավ Երևանում, ու մասնակցեցին միայն երկրորդ խմբով, եւ որը կարողացանք մեր գոյությունը պաշտպանել հաղթանակով դուրս եկան երրորդ տեղ։ Որպեսզի պարզ դառնա մեր թիմի նվաճած բրոնզե պարգևի կարևորությունը, ներկայացնենք հիմնական կազմի բասկետբոլիստուհիների տարիքը։ Լիլիթ Միլիտոսյան 21 տարեկան, Հերմինե Հակոբյան 19, Նելի Սարգսյան 17, Լիլիա Գևորքյան 17, Գոհար Ադամյան 16, Ռուզաննա Պապիկյան 15, Արուսյակ Հակոբյան 15 եւ Վարդուհի Հակոբյան 14։ Աղջիկները ոգևորված են ստացած բրոնզե մեդալներով ու պատրաստ են հաջորդ մրցաշրջանում ավելի բարձր տեղի համար պայքարելու։ Կարողացանք հաղթել բոլոր համարյա թե բոլոր թիմերին, բացի Սլավոնականից Երևանի ու Էրեբունուց։ Ճիշտ է, մենք գնացել էինք փոքր թիմով, համարյա թե մեր խաղարկության հենց հիմնական թիմը, այն 5 աղջիկները, որոնք արդեն ավելի շուտ կարող եմ ասել կանայք, որոնք միշտ խաղացել են, իրանք այս անգամ չկային, բայց մենք ի վերջո մեր փոքր թիմով կարողացանք հաղթել եւ կանանց մեծահասակների բասկետբոլի կանանց առաջնությունում ընկնել երրորդ տեղ։ Եթե հանրապետության մյուս թիմերը հիմա ձմերային արձակուրտում են, ապա գյումրեցի բասկետբոլիստուհիները սկսել են նոր մրցաշրջանի նախապատրաստական փուլը։ Հիմա առաջնայինը ֆիզիկական պատրաստականությունն է, խաղային պրակտիկան պահպանելու համար Գագիկ Վարդանյանը հաճախ է թիմը բաժանում երկու խմբի։ Մենք մարզումները սկսել ենք, եղանակին չենք նայում ցուրտ տակ եղանակներին, պետք է սկսենք, որ մյուս տարի կարողանանք հանրապետության լավ մասնակցենք, թե տարիքային և թե մեծահասակների մեջ, քանի որ 15 թվականին նաև կա համահայկական խաղեր։ Թիմի ավագ մարզիչը չի ուզում առանձնացնել որևէ մեկին։ Նա նշում է, որ Գյումրի թիմը զատվում է մյուսներից նախ եւ առաջ մարտական ոգով։ Այնուամենայնիվ առաջատարը Հերմինե Հակոբյանն է։ Նա յուրաքանչյուր խաղում գյումրեցիներին միջինը պարգևեց 17-20 միավոր։ Սա հանրապետության չափանիշներով բավականին բարձր արդյունք է։ Հավելենք, որ Հայաստանի չեմպիոն դարձավ Երևանի Էրեբունին, իսկ Արցախի մրցանակակիր մայրաքաղաքի Ռուս Սլավոնական համալսարանի թիմը։ Սամվել Աղանյան, Արթուր Մարգարյան, Ազդարար։